Որքան շատ դեպոզիտ, այնքան շատ բոնուսային խաղարկության տոմս։ Մասնակցիր աջարաբեթի Forsage ակցիային և ստացիր հնարավորություն շահելու 2019 թվականի Range Rover Velar և դրամային մրցանակներ, կատարելով 1000 դրամ և ավելի դեպոզիտ։ Աջարաբեթ, միշտ ստացիր ավելին։ Բարև ձեզ, 24 TV-ի ուղիղ եթերում ենք և այսօր կրթամշակութային փոփոխությունների մասին, որոնք վերջին օրերին բավականին բուռն կերպով քննարկվում են Հայաստանի մեդիատիրույթում, ինչպես նաև սոցիալական ցանցերում, խոսելու ենք Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի տնօրեն Աշոտ Բլեյանի հետ։ Պարոն Բլեյան, բարև ձեզ։ Բարի օր, շնորհակալություն հրավերնել։ Սիրո։ Բանը հասավ նրան, որ վարչապետը առանձին լայվով անդրադարձավ մասնավորապես հետևյալ թեմային, որ հայոց եկեղեցու առանձին պատմություն, որպես այդպիսին առարկա պետք չէ, հա, մեջբերում եմ իր խոսքերը, ժամանակն է, որ դուրս գանք իներցիաներից և միասնական պատմություն ստեղծենք, Նիկոլ Փաշինյան, համաձայն եք։ Հայոց պատմությունը պատմություն չդառնա էլի երեխաների գլխին, ոնց անենք, որովհետև գիտեք, անընդհատ մենք խոսում ենք հանրակրթության մասին, չէ՞, դպրոցական կրթության մասին։ Որովհետև հաճախ մոռանում ենք, որտեղ է Արատը։ Իրականում Արատը ինչպեսի մեջ է, մանկավարժության Արատը այսօր մեծ հաշվով ինչպեսի մեջ է, որովհետև մանկավարժությունը գործունի ինչպես փոխանցել, կոնկրետ երեխայի, անհատական երեխայի։ Եվ եթե նայեք մեր պատմության գրքերը, կարևոր չի ինչ ա գրված, սկսած 6-րդ դասանից, չէ՞, նրանք շատ վատ գրքեր են։ Նրանք գրավիչ չեն, նրանք հետաքրքիր չեն որպես պատմություն, որ երեխան ուզենա կարդա, ինքնուրույն կարդա, ճամփորդի պատմության քառողիներով միսով։ Այստեղ է խնդիրը, և դա չի դրված օրակարգում, դա չի հաղթահարված։ Անդրադ ինչ-որ բովանդակության, ինչ-որ ծավալի միսի մեջ, որովհետև երեխային մոռանում ենք, կարևորը ինչ-որ կերպ, այդ նյութը, որը շատ կարևոր է, չէ՞, խցկես երեխայի գլուխը, ինքը դրանից կփոխվի։ Դրանց երեխաների վիճակ ավելի բարդանում է, շատ է բարդանում։ Դու խնդիրը ավելի ընդլայնեցիք։ Հա, չէ, շատ, դե մենք խոսում ենք մանկավարժությունից, ընդհանրապես հենց հանրակրթությունից են խոսում, հենց մանկավարժությունից չեն խոսում, վտանգավոր է։ Անկախ նրանից, հա, հարգելի վարչապետն է խոսում, կրթության նախարարը, առավել ևս երբ նրանք են խոսում, որտեղ այսօր հենց մանկավարժությունն է կաղում այդտեղ, այս մանկավարժությունն որից ուզում եմ հիշեցնել, որ դա ինչպեսն է, ինչպես գրավիչ դարձնել։ Այդ առումով գիտեք, երբ որ կենտրոնանում են հիմա պատմության նորից բանի վրա, անկախ նրա կառուցվածքից, ես հասկանում եմ, որ ուզում են փախչեն իրականությունից, որովհետև ավելի հետաքրքիր է երևի այսօրվա հասարակությունը, իր արատներով, փոփոխություններով, որի մասնակցում է սովորողը, ուսուցիչը, դպրոցը, նամ չի մասնակցում, անհաղորդա, որ նորից անջրպետներ են, պարիստներ են, այ հասարակագիտությունը, հասարակությունը, հասարակական երևույթները և մարդու սովորողի տարատարիք նրա մասնակցությունը այդ երևույթներին, դրա մասին չի խոսվում, համաձայն եք, հա, որտեղ կարելի պատմությունը վերաձևել ծավալային բանի առումով, մեկա երեխային չի հասնելու ինքը բան։ Ինչ վերաբերում է, ես էլի օրինակով չեմ խուսափելու եկեղեցու պատմությունից խոսելը, հա, տեսեք… Ինչու են շեշտը հենց եկեղեցու պատմության վրա դրել։ Տեսեք, ասեն կարող ենք խոսել հոգևոր գրականությունից կամ եկեղեցական գրականությունից, բայց վերջի գլխավոր հարցը, նոր կտակարանը որպես ընթերցանության նյութ, նոր կտակարանը, Հիսուսի կտակը, մեր ուսուցիչ Հիսուս Քրիստոսի կտակը, դառնալու է ընթերցանության նյութ, դրվելու է երեխայի սեղանին, ուսուցչի սեղանին, ուշադիր կարդալու են, թե չեն կարդալու, որովհետև եթե դա չկա, եթե ընթերցում են կտակարանի չկա, ինչ հոգևոր գրականության միսի բանի մասին է խոսում, որովհետև բոլորը գալիս են, չէ՞, կտակարանից, ենթադրում եմ, և այստեղ այդ հարցին պետք է պատասխան տվի, այսինքն եթե մենք խոսում ենք հոգևոր կրթության մասին, հա, այդտեղ ինչ է, բանը չի, աղոթքները չեն, այսինքն ինչ է, ուզում ես չաղոթես, բայց, հա, ուզում ես այդ սաղմոսները չլինեն, բայց, ուզում ես պատարագին մասնակից չլինես, բայց, ուզում ես մկրտության խորհրդին չհաղորդակցվես, բայց, չէ՞,
ծեսի ընդհանրապես այդ բարձր մշակույթը կոնը չլինի, բայց հլը վերցրեք, տեսեք, ինչ է կատարվում, այդ հարսանյած, այդ բանի, ինչ մշակույթի մասին է խոսքը, մեր միջոցներով, մեր փողերով ես նկատում եմ հասարակության, հարսանիք, թաղում, մկրտություն, գնում, շարունակեք։ Մասնավոր անհատ են կարող է ընդունել ինչպես ուզի։ Ինչ ասել եմ, մասնավոր անհատները ձևավորում են հասարակություն։ Եվ եթե հանրակրթությունը, այսինքն այդ ձեր ասած մասնավոր անհատը անցնում է դպրոցով, պետության դպրոցով, եթե դրանով անցնում է ինքը ուրիշ չի դառնում արդեն, այլ մշակույթ կրող չի դառնում, ուրեմն մշակման չկա հանրակրթություն։ Հետևաբար ձեր վերը նշված այդ ողջ հոգեբանության այդ շղթան, մենք առանձնաց, այսինքն միասնականացնելով այս պատմության միասնական առարկայի մեջ, ավելի շատ ենք տալու, թե ճիշտ հակառակը, մենք այստեղ դժելու ենք։ Հա, չէ, այն էլ, գիտեք, ամեն ինչ կարելի է վատ անել, շատ վատ անել, որովհետև երբ որ անջատում ես, անջատել են, ես նախագծային ուսուցման կողմնակից եմ եղել ու մնում, եւ մեր կրթի ամալիրը քանի տարի է նախագծային ուսուցումը իրականացնում, ասենք շատ նախագծը ուսումնական պատարագա, ուսումնական ժամերգությունը նորից կրկնեցի, հա, ծեսնա, ծիսական բաննա գործունեությունը սովորողի երեխայի, այդտեղ հոգևոր երաշտությունն է բուն, որը եկեղեցում է, նորից եմ կրկնում պատարագի ժամանակ, այդտեղ հայրենագիտությունն է, այդտեղ քայլելն է, հայրենիքը ճանաչելն է, մաքրելն է, փոխելն է, այսինքն երեխայի, մարդու, ես որ ասում եմ երեխայի, նրա այդ իր ծնողը, իր ուսուցիչը, չէ, այդ բնական, կենդանի, իրական, կյանքից եկող գործունեության մասին է խոսքը, եւ այդ գործունեության հետ կապված դրա սպասարկումը, հակառակ դեպքում անընդհատ ինչ-որ գիտելիքների մասին ենք խոսում, որը իր կյանքի հետ կապ չունի, հա, անհաղորդ է լինելու անընդհատ մարդը, եւ էստերեցել ես օտարումը, տեսեք ինչ օտարում է կատարվում, ինչ է կատարվում, մի տեսակ անաստվածների, հա, անաստվածների, մենք այդ հարցը այդպես էլ շիտակ չդրեցինք, չէ, ասենք ես, ասում եմ ես, հայ առաքելական եկեղեցու հետևորդ եմ, այդտեղից բխող բոլոր, իմ հանրակրթությունը պետք է դրան անպայման ուղված լինի, ինձ պետք է ուսուցանի այդ հանրակրթությունը, ինձ պետք է ճանաչել դա, մենք խուսափում ենք այդ բանը, ճանաչության մասին, եկեղեցին ավելի մեր պրիզմայով անցկացնելու մասին, հոգևոր կրթությունը սնուցելու իր ողջ էությամբ, հա, Քրիստոսի կտակի բուն էությամբ անդերձ, բայց դրանով անդրս մենք ուզում, այսինքն այս եկեղեցու պատմությունը, եթե մենք ներառում ենք միասնականի մեջ, մենք գալիս ենք դրան, թե հակառակը։ Չէ, ես դրա համար ասեցի, կարելի է ուրեմն այնպես էլ անել, լավ արդյունք ունենալ, կարելի է այսպես էլ անել, վատ արդյունք, ոչ թե ինչներ ինչպես, ես ասում եմ սկզբից սկսեք դրանից, որովհետև այս ձևի բովանդակության այս բանը այնքան ծանոթ է մեզ պատմությունից, հա, մեր ցավոք սրտի, եւ թվում է, թե երբ որ մենք արդեն վերջապես ունենք հանրակրթական պետության դպրոց, երբ որ պետության երեխան անցնում է այդ հանրակրթությամբ, այնքան պետք է բան լինեինք, ընդունակ լինեինք, որ կարողանայինք այդ կազմակերպում անել, բայց դուք տեսեք, մենք հլինչից ենք խոսում, ինչ-որ լոզուգներից, ինչ-որ հրապարակումներից, ինչ-որ հարցադրումներից, չէ, կարծես 30 տարում բա ինչով ենք զբաղված եղել, ընդհանրում այնպես չի, որ այդ փորձը չկա, նույն ասենք Մխիթար Սևաստացի կրթահամալիրում 30 տարի շատ լավ իրական փորձա գնացել, լավ առումով փորձ, մարդու կենսափորձը նկատի ունեմ, սովորական ուսուցիչների, սովորական երեխաների, համայնքի, որը հաղթարել է լիքը բաներ, հա, բայց տեսեք ներկայացնելու բաներ ունի, երբ որ պետք է նայել այդ տեսակ բանը, հա, եւ եթե համայնքային կրթությունը չի այսօր դառնում, հա, կենտրոնականը, նույն գյուղական դպրոցում, հա, թե քաղաքային, ապա ինչի համար է դպրոցը ընդհանրապես համայնքը քանդելու, քայքայելու, ինչով զբաղված, այսինքն չի կրում պատասխանատվությունը համայնքի համար։ Դուք հետևում եք հեղափոխական իշխանության կրթական ռեֆորմներին, կրթական ոլորտի պատասխանատուի հայտարարություններին, ես ուզում եմ սահուն անցում կատարենք, չնայած կրթությունը մշակութային օրինակ խնդիրներին, որի մասին պարոն Արությունյանը նշեց հետևյալը, որ մեր օրյա ժամանակահատվածում մշակույթում ցենզուրա չպետք է լինի։ Դուք կիսում եք այս կարծիքը, ինչպես եք պատկերացնում։ Դե գիտեք, արտահայտվելու ազատություն, արտահայտվելու
Ես չէլ ասի, որ միայն արվեստագետի բանն է, մենաշնորհն է, արտահայտվելու ազատությունը, որ ես խոսքին ազատ տիրապետում եմ և արտահայտում եմ մտքեր, գաղափարներ եմ փոխանցում, ստանում եմ գաղափարներ, ես մարդու անոտարելի իրավունք է, ինչ քննարկ ես էստեղ, եթե դու ոտնահարում ես որևէ ձևով, սահմանափակում ես որևէ ձևով, որը ուրեմն սահմանադրության բան նախատեսված չի, այդ արդեն գործի պատժի ինստիտուտը, այսինքն դու բռնություն ես գործադրում ին նկատմամբ, ընդվորում սա վերաբերում է նաև սովորողին, սովորողի ազատ արտահայտվելու ազատությունը, որ ասում է ինչպես է, ինչպես է հենց սրա վրա հենված պետք է լինի, որ սովորողը իրավունք ունի սեփական մտքեր արտահայտել, որոնք քեզ դուրս չեն գալիս, և դրանք դու գնահատանիշով որևէ ձևով չես կարող ճնշել, սովորողը իրավունք պետք է ունենա գրականություն ընտրի, տեքստ ընտրի, փակի դնի ասի սա լավը չի, ընդվորում ասի այն հեղինակի մասին, որ դուք անվանել եք հանճար և այլն, սա արտահայտվելու ազատությունն է, եթե անհատն է, եթե կենտրոնում անհատն է։ Արտահայտվելու մեջ, կներեք, քրիստոնեական մշակույթը տալիս է սահմանափակում։ Գիտեք, ես չեմ ուզում հիմա մտնել այդ դավանական մյուս բան, բայց ամենահազար տալիս է քրիստոնեական հոգևոր մշակույթ։ Սերմանում ենք այդ հոգևորը։ Այդ շրջանավարտը տեսնելով, ինչպես դուք եք ասում, էպիկենտրոնում լինելով մարդուն, ինքը կարող է ոչ ադեկվատ ընկալել այն, ինչ տեղի է ունենում իր շուրջ, օրինակ։ Այնտեղ, որտեղ կա ազատ, ամենազատ մարդը, ամենախիզախ մարդը, ամենազատ, ամենախիզախ մարդը, այդ Հիսուսն է, այնտեղ, որտեղ կա սահմանափակումներ, այդ տեսակա, ուրեմն շանգման դուք շեղվել եք արդեն, դուք ուղղակի կտակարանից հեռացել եք, սա շատ կարևոր է արձանագրել, որտեղ եթե դու կոնկրետ տեքստի վրա ցույց տակ, մենք կարող ենք խոսել, բայց ես մեր խնդիրը այստեղ ո՞նն է, այդ ցավոք դուք չեք տեսել, շատ լավ, հիմա կարույց պերֆորմանսը, չէ, բայց հիմա նայենք պերֆորմանսը, որ ասում է փոքր աղմուկ կամ մեծ աղմուկ, ոչինչից կամ մի բաժակ ջրի մեջ փոթորիկ, բայց էլի այստեղ գլխավորը չասվեց, որն է ինձ անհանգստացնողը, դուք տեսեք, լավ թե վատ, ինչ-որ մի խումբ, շատ հարգանքով, ուրեմն բեմադրում է մայրաքաղաքի տարածքում, օրինակ ինձ համար այդ հետաքրքիր տարածք է, լավ է, որ այդ տարածքը կենթանանա, որ մայրաքաղաքում այդպիսի տարածքները դառնան արտիստական, բաց հանրային տարածքների մասին է խոսքը, այդքան էլ մեծ չի ընտրությունը, մարդկանց այս բանը, այնպես որ ես դա համարեմ բան, անգամ հաջողություն, և կասեմ ավելի շատ, մեր ուղղությունը ավելի շատ տարածքներ օգտագործեք, ավելի խիզախ եք, ձեր քաղաքն այդ կարող է հրազդան, մարզադաշտ ենք հիմա նայում, տեսեք ինչ մայրամուտ է, չէ, դե իմ տղան առաջի անգամ այստեղից նայում, ասում այս ինչ է, այս բան ամայի տարածքա, ու պատկերացեք գլնեին մարդիկ, որոնք փորձեին ինչ-որ ձևի օգտագործել դա, հակառակ դեպքում դա գերեզմանոց է, ինչի կարող է, բայց այստեղ ողբերգությունը գիտեք ինչն է, գեր կենտրոնացման մեջ է, ինչու է այդ հսկա նախարությունը, չէ, նորաստեղ միավորված նախարությունը, ինչու է ինքը զբաղվում, տեսեք, բանի առումով, նույն դրամաշնորների մյուսի, մոտ 5 միլիոն է գումարը, չէ, բայց ինչի ինքը զբաղվի, ընդվորում տեսեք, առաջի պլան չեկան նույն այդ կատարողները, հեղինակները, մենք իրենց լավ ճանաչեինք, իրանք դնեին այդ տեքստերը շրջանառության մեջ, աբովը կլներ, թե չարենցը կլներ, կարևոր չի, որ մենք կարդայինք եւ այլն, այն շատ լավ շրջան էր, բայց այստեղ ավելի վատ բան կա, ովքեր են որոշողները, ովքեր են դատավորները, վաղուց պետք էր դրանով, որ ոչ թե նախարությունը զբաղվի ցանկացած, այլ ստեղծվեին ֆոնդեր, այ պատկերացրեք թատրոնի եւ այլն, այսինքն պետությունը փողադնում ֆոնդի մեջ ինքը, և դրա տնորինումը հանրայնացնումը, տալիս է այն մարդկանց ձեռքը, երաժշտություն կլնի, թատրոն կլնի, կինո կլնի, կերպարվեստ կլնի, այն մարդկանց ձեռքը, որոնց հասարակությունը ճանաչում է, վստահում է եւ այլն, եւ ավելի հեշտ կլնի արդեն արվեստագետի, նախաձեռնողի, արտիստի, բան ունեցողի, բանասողի, չէ, հարաբերությունը կոնկրետ հասարակության այդ խմբի, պետական ֆինանսավորման առումով, այո, փողը պետությանը պետք է լինի, բայց տրամադրելը պետք է հեշտացվի, այլ կերպ լինի հանրայնացնելը, կարգով տրվելը, բայց գիտեք,
եթե նախարարությունը ավականու անդամին։ Չէ, գիտեք, ենել կլնի, ենել կլնի։ Այդ բանի մեջ կարող է եւ որովը մեկը բովանդակությունը, չնայած էլի կան քննադատություններ բովանդակության մասով, բայց հարցը էստեղ մեկ հանրային վայրն է, որտեղ քեզ անուղակի պարտադրվում է։ Եվ մյուսը պետական միջոցներով նման նույնիսկ ընկերքում ոչ միանշանակ ներկայացումը, Պամբլյան, այս է խնդիրը։ Տեսեք, այդտեղ կներեք, որ համաձայն չլնեմ, անցում կատարեք, ես էլի բերեցի ինչպեսի, ինչպես է տրվում պետական միջոցները, որոնք պիտի հանրային կյանքը, այդ ստեղծականությունը բան խրախուսեին։ Մյուս կողմից տեսեք, անհատա ունի գաղափարներ, ունի մտքեր, ինչ անի, երաժիշտ է, ինքնուս երաժիշտ է, չէ, իրան պետք է խրախուսել, ներդրումներ պետք է լինեն, հատկացումներ պետք է լինեն, ինչպես, ասում չէ, սա շատ կարևոր բան է, այսինքն նախ շատ գումարներ պետք է նախատեսվեն, ու դրա համար եմ ասում, ֆոնդերը, դրանց կազմակերպումները պետք է հեշտացվի, որ սովորական մարդը, անծանոթ մարդը, առանց նախարարի, առանց ոչ մի բանի կարողանա ստանալ այդ գումարը, եւ այդտեղ շատ էլ հետաքրքիր կլինեն ձախողումները, էքսպերիմենտները եւ այլն, մի պայմանով, որ դու դրանով խթանում ես արտիստականությունը, արվեստագետին ես խթանում, ես էս նորանուններ հայտնաբերել, նոր փորձեր, ձախողումներ, երիտասարդներ եւ այլն, եւ դա հանրային կյանքն է աշխուժացնում, ինչի, ասենք շաբաթներ առաջ, որ կոնսերվատորիայի նկուղում եղավ նման համեր, մի բան, էլի փակ դահլիճեր, դա լավ արեցին, շատ վատ արեցին, բայց եթե կոնսերվատորիայի նման, ուրեմն հաստատությունում չպտի նման, ես չեմ էլ մասնակցել, էքսպերիմենտալ բաներ գնալ, ինչ պետք է, ես թազա ցենզոր չեմ, ես ունեմ մի մասնավոր սովորական կարծիք այդ բանի մասին, բայց ես միշտ պաշտպանեմ արտահայտվելու ազատությունը, եւ կուզենամ, որ յուրաքանչյուրը այդ բանի այդ ճանապարհով գնա, հակառակորդում չի հասկացում ենք ինչի մասին։ Լավ, մեխանիզմը ո՞նց եք պատկերացնում, գեղխորուրդներ լինեն, ո՞վ ապահովում։ Չէ, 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 ես դրա համար ասեցի, այ տեսակ, այ ինչպես է, այդ քննարկեինք, ովքեր ինչպես են ընտրվել, այդ ձեր ասած գեղխորուրդները, մի մարդ է որոշել, կարևոր չի ով որ նախարարն է որոշել, ինչպես է ընտրվել, ինչպես է առաջանում, այս մասին խոսակցություն չեղավ։ Չէ, նաձ վերցնենք, հանգիստ նայենք, չէ, այդ ամբողջ պրոցեսը նկատի ունեմ, եւ այստեղ պետքա գնա ազատականացում միջև վերջ, հա, որ հասարակության մոտ, մարդու մոտ վստահությունը մեծանա դիմելու, հա, եւ այդ ծախողումներն էլ դիտեն որպես արտիստի խմբի նախաձեռնողի ծախողումներ, ոչ թե ինչ որ բանի, հա, թելադրված բանան, օրինակ ես ավելի շատ խնդրին նայում եմ այդպես, ես ասում եմ, այս գործող համակարգը լավը չի, արատավորը, որ շատ արագ փոխեք, եթե մենք գնում ենք փոփոխությունների ճանապարով, ոչ թե հակառակը խոսեք ցենզուրայի, չգիտեմ, ինչ որ սահմանափակումների, այս տեղը պիտի ընտրեր, թե ընդ դա արտիստի ընտրելու բան է, ինքը այսօր էս ընտրել։ Բարեկարությունը նշել է, որ պետի մորոք մշակույթում ցենզուրա չի լինելու, սա լավ է թե վատ, եւ երկրորդը, ուր կբերի սա մեզ, հաշվի առնելով եւ մեր ազգային առանձնահատկությունը, եւ մեր հոգեկերտված կա։ Եվ ընդհանրապես մեր պատմողը լի հոգեկերտվածքը թողեք, ես ասում եմ, այս ձևը դրամաշնոր բաժանելու ինքը, ինքը արատավոր է, ինքը ծնում է այդպեսի բանը։ Լավ, այդ մեխանիզմը եթե դրա մեջ արդեն, չէ, դրա մեջ արդեն ցենզուրա կա, դրա մեջ ուղղորդում կա։ Ես այս ձևի մասին եմ խոսում։ Իսկ ցենզուրը ով ասել, բայց 30 տարում եղել է։ Ինչի ես գոնե 1900 արցախյան շարժումից այդպեսի խնդիր առաջացել։ Հələ տեսեք, ինչ մենք մշակութային նախարարներ կամ ինչ ազատ տարածքներ ենք ունեցել, մյուս այդ խնդիր ա եղել, ցուցադրություններն այդ կներեք, հենց անհաստված բաներ են արվել, ինչ էր էս աղջիկների կամ տղաների արածը այդ արված բանի մոտ, ինչ ցենզուրայի մասին է խոսքը, ցենզուրան մտքի սահմանափակումն է, այս տաբուներն են, այս արգելքներն են հանրային արդեն, երբ որ սկսում են այսպես արվեստագետի մի խմբի գործունեությունը, այ, մի հատ սկսում են վախեցնել մարդուն, սարսափեցնել մարդուն, որ կարող են իրենց թույլ տալ կեսից մտնել, չգիտեմ, ընդհատել, միսանել, ինչի մասին է խոսքը։ Մենք կորանում ենք այն երեխաներին, այն դպրոցահասակներին, այն չձևավորված ուղեղներին, որոնք տեսնում են նման, չգիտեմ, էքզիստենցիալ գլուխ գործոցներ։ Ինչ են իրենց դասավանդ, մեր կրթական համակարգն ու այս մշակութային ներկայացումները իրենց յուրօրինակությամբ համաչափ են, սինխրոն են գնում մեկը մյուսի հետ, մենք փոխ լրացնում ենք մեկ-մեկու։ Գիտեք,
մի քիչ շուտ ու շատ ենք բանան վախեցնում, վախենում, չի վախեցնում։ Ընդհանրապես ինչ մտահոգի չարց կա բարձրացան։ Այստեղ խնդիրը ուրիշ բան է, որ այն միջավայրը, որ մենք ենք ստեղծում, պիտի վախենալ այդ նեղ, անթթվածին, անլույս միջավայրից։ Այդ դրանից պետք է վախենալ, որովհետև այդտեղ այդ անճաշակությունը, այդտեղ է, ուրեմն բանը մտքի տկարությունը, պետք է վախենալ սահմանափակությունից, դա է այսօր, եւ պետք է վախենալ, գիտեք, այն չարությունից, չարացվածությունից, որտեղ օրինակ ես այս ձեռքի բերումով, այս կոտրվածքի բերումով, ես վերջերս մի քիչ ավելի շատ ժամանակ անցկացրեցի ինտերնետում, դա չի կարելի, ես ի՞նչ է, այդպես ո՞նց կլինի, ի՞նչ է կանթադ վախեցնում, ի՞նչ է կուզում, հա, չէ՞ որ հանրային կյանքը պետք է լիներ ավելի լուսավոր, ավելի հետաքրքիր, իրական կյանքում ես տեսնում եմ շատ ավելի հետաքրքիր առողջ մարդիկ, բայց մենք էլ տեսնում ենք կրթվածության մակարդակը այդպեսին, հա, ընկալու ենք, մենք այդ այտենց դրոցենք ավարտում, որ հետո ընկալենք, ինչ որ դուք ասում եք, ահա, ես դրա մասին, ուրեմն դրոցի դռները պետք է այդ առումով բացվեն, այդ հասարակության ամենաառաջադեմ գործիչների, պետք է այդ քննարկումների բանը դառնա դպրոցական կրթության հենց կերպը, ձևը, մթնոլորտը քննարկումները, ավելի շատ լույս, ավելի շատ արև պետք է լինի, ավելի շատ ստեղծականություն պետք է լինի, ու այո, եկեղեցու պատմությունը ներառելով միասնական պատմության մեջ մենք հենց այդ ճանապարհով ենք, ես գիտեք չմտա այդ խոսակցության մեջ, ես ասացի, որ այն ինչ որ մենք անում ենք, այդ մի երրորդ ճանապարհ է, ոչ այնա, ոչ այնա, չէ, դա նախագծային ուսուցումն է, դա հոգևոր կրթությունն է, դա հենց այնա, ինչի կարոտը կամ բանա, ինչին կոչված է այդ ամեն ինչը, եւ դպրոցը դրանով պետք է զբաղված լինի, եւ չէ ուզենա այս սեղանը, կլոր սեղանը օգտագործել ավելի կոնկրետ այդ խոսակցության, եթե հիմա ես էլի ուզում եմ վերադառնալ ինչպեսին ուրիշ տեսանկյունից, տեսակ Երևանի քաղաքապետարանի համար կարևոր շրջան, չէ՞, ինչ են բանանում, արդեն բյուջեն ա ձևավորում քաղաքային իշխանության, այո, այս նոյեմբեր ամսին այդ կոչը գնաց քաղաքապետարանից, որ պրծեք, մասնակցեք, հա, հանրային քննարկումներին, հա, քաղաքային այդ բանը ծրագրերը, միջոցառումները դարձրեք ավելի մարդկային, բերեք ձերը, անատականը, խմբինը, բայց այդպես է, դուք կարող եք այսօր դուրս գալ քաղաք եւ ասել քաղաքը հիմա ապրում է այդ բանով, հա, եւ թվում է թե ակտիվ խմբերը, նախաձեռնող խմբերը դրանով պետք է զբաղված լինեին, համաձայն եք, չէ՞, հա, հիմա մեր պատանիները Մխիթար Սեբաստացի կրթահամալերի սովորողները, ուսուցիչները ստիպված են արդեն բաց փողոցում իրենց հանրային տարածքի անցանկապատ, հա, այս ազատ միջավայրը, կանաչ միջավայրը կրթական պարտեզում լինելու այդ իրավունքը պաշտպանել, չէ՞, սրա մասին է խոսքը, եւ եթե մի պահ պատկերացնեք, որ հիմա բոլորը զբաղված լինեինք այս ավականիներով, միսերով, այս բաների վրա, հա, այս աշխատանքի վրա, ուրեմն պատկերացեք, մենք մասնակցային կլիներ, այս քաղաքացու օտարումը չեր լինի, ֆուտուրիստական ներկայացումներ են բեմադրում մետրոյի մերձակայքում, բան բլեան, ինչ եք ուզում, դե այստեղ բանա, ես ասացի, որ մի օքի էլ կլինի, ես վատ եմ ճանաչում, ընդհանրապես ամեն մարդ անհատ է եւ կոնկրետ է, երբ որ ես վատ եմ ճանաչում, ես մարդու մասին, հա, ես չեմ կարող մարդու մասին որևէ պիտակ բան ասել, անծանոթ դեռ չի նշանակում ինքը խոցելի այս առումով։ Ավարտում ենք 1-2 րոպե։ Այս կրթական համակարգում, այս դպրոցական բազայի ներքո մենք ինչ ենք ունենալու արդյունքում։ Դուք տեսնում եք արդեն որոշակի շեշտադրումներ, հայտարարություններ, բարեփոխումներ, հա, Փաշինյանն է ասում, որ ես չգիտեմ, սա ազգային կրթական համակարգ է, դուք մի անուն օգտագործեցիք նախագծային, մենք ինչ ենք անում, ուր ենք գնում ու ինչ ենք ունենալու արդյունքում։ Սովետի ժամանակ ամեն ինչ շատ պարզ հստակ էր, հիմա ինչն է մեր, ուր ենք գնում։ Ես սիրում եմ կրկնել, որ մի շրջանում ենք, որ հատկապես մի շրջանում ենք, որ ոչինչ չպետք է վախենանք, վախենանք մի բանից, վախից, մի վախեցրեք, հա, ցավոք սրտի այն փոփոխությունները հանրային համատարած, հա, դրանց ծավալումը, դրանց ուրեմն զարգացումը, դրանց
ուրեմն հանրապետությունով մեկ դրանց խթանումը, մարդու ներգրավումը բոլոր տեսակի մարդկանց խմբերի, համայնքների, գյուղերի, նախաձեռնող խմբերի, պահանջում են ավելի խիզախ մոտեցում, հա, խնալ սխալվելուց այս առումով, հնարավորություն տալ մարդկանց և ստեղծել համերաշխուց բացառիկ մի միջավայր, այստեղ է մեր կորուստը, համերաշխության իրար հետ լինելու, իրար գործընկեր դառնալու, որովհետև եթե սա է մեր ներուժը, ապա այս ներուժով ինչ պիտի անենք, տեսեք, ասենք հարգելի վարչապետի կոչը կապված Սարիթաղի անտառների մյուսի բանի, չէ, բան, մի կողմից լավ է, ասում ես շատ լավ է, դե անտառ հոգատարություն, մի կողմից կուզեիր, որ այդ գործով զբաղվեին հենց այդ բնապահպանական, նախաձեռնող, անգամ դպրոցական, մյուս գնար արդեն քննարկում, մարդիկ ուզենային այդտեղ ներկայանալ, որ այդ անտառի վերականգնումը, չէ, միայն անտառի վերականգնումը, որովհետև դու անտառը չես վերականգնել, չեմ ասում չես խնամի, եթե այդ արանքում այդ մարդը ուրիշ չի դառնում, ծառի հետ նրա կապը չի փոխվում, իմ ասածը էլի ինչպեսին ա վերաբերում, այսինքն իհարկե անտառ, հա, բայց ինչպես է առաջանում անտառապահը, ինչպես է սովորական քաղաքացին, որի հայրը կտրել է օրինակի համար, որի տանը խոսում են այդ մասին, բայց ինքը շնորհիվ արդեն նոր կազմակերպման, նոր հանրակրթության, ինքը դառնում արդեն անտառի թիվ 1 պահապանը։ Հետո մի ուշագրավ միտում էլ կա, այս վերջին շրջանում, օրինակ, բոլորի այսպես ասելիքը իր վրա է վերցնում պարոն վարչապետը, օրինակ արտգործ նախարարը BBC-ին հարցազրույց է տալի, որ շակի աղմուկ է հանում, հետո Ղարաբաղյան խնդրին Փաշինյանն անդրադառնում, հիմա հանրության շրջանում աղմուկ բարձրացավ այս առարկայի հետ կապված, էլի Փաշինյանը նորից մտնում է և խոսում է այս ողջ փոփոխությունների մասին, իսկ ոլորտի պատասխանատուները ինչի համար են, այստեղ իրոք այդ բանը կա, ասեմ ավելին, որ նրանց իդեպ աշխատավարձը կրկնապատկվեց, ես էլ ձեր հետ պատասխանեք, ու ավարտենք իսկապես այդ բանը կա, ընդհանրապես քաղաքական համակարգը ամենամեծ ուշադրություն է պահանջում այս շրջանում, քաղաքական համակարգը, իսկ այդտեղ բանը կառավարությունը իր նախարարություններով, ես հենց խոսում էի դրա մասին, եթե նկատեցիք, ես խոսում էի մինչև վերջ ապակենտրոնացման ու ազատականացման մասին, որտեղ արդեն պատասխանատվությունը փոխանցում է անձին անատին, ոչ միայն նախարարինը, այլ նախարարությունից ներքև արդեն դեպի կազմակերպությունը գնում և գալիս է դեպի գործիչը, գալիս է դեպի ուսուցիչը, գալիս է դեպի դպրոցը, գալիս է դեպի կազմակերպությունը, խումբը և այլն հանրային արդեն միավոր է գալիս, սրա մասին մենք պիտի խոսենք, իսկ մենք այստեղ օգնում ենք կամ նպաստում ենք, որ ահա կենտրոնական բանում լինի վարչապետը, այդտեղ վտանգավոր բան կա, մեծ հարգանքով վարչապետի, նրա գործնեության, հա, իր ընդունակությունների միսի նկատմամբ, սա քաղաքական համակարգի համար վնասակար բան է, սա ես բան եմ ասում, հա, կարևորում է, շնորհակալություն, համեցեք։ Հարգելի հեռուստատեսողներ, այսօր հյուրընկալել էինք Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի տնօրեն Աշոտ Բլեյանին, զրուցում էինք Հայաստանում վերջին կրթամշակութային փոփոխություններից, շնորհակալ ենք նաև ձեզ ուշադրության համար։